Բարև ձեզ։ Եթերում կրկին MG News-ն է եւ կրկին ձեզ ենք ներկայացնում մոլորակի ամենաթեժ նորությունները։ Քաղաքականություն, տնտեսություն, պատահարներ եւ իրադարձություններ Միացյալ Նահանգներից, Հայաստանից եւ ամբողջ աշխարից։ Ես Կարինե Կեպենյանն եմ եւ ողջունում եմ ձեզ Լոս Անջելեսի տաղավարից։ Այսօր մեր եթերում։ Ուժեղացնում են կառավարական շենքերի հսկումը։ Հայտնի բեյսբոլիստը պատահաբար կրակել է իրեն։ Բասկետբոլի ակադեմիայի տնօրենին ձերբակալել են։ Արցախում շարունակվում է ադրբեջանցի դիվերսանտների դատը։ Ուսանողը հանկարծամահ է եղել ֆիզկուլտուրայի դասաժամին։ Իսկ այժմ առավել հանգամանալից։ Միացյալ Նահանգների իշխանությունները որոշում են կայացրել ուժեղացնել Վաշինգտոնում եւ այլ խոշոր քաղաքներում կառավարական շենքերի հսկողությունը իսլամական խմբավորումների կողմից ահաբեկչություններ իրականացնելու կոչերի պատճառով։ Ինչպես պարզաբանել է ազգային անվտանգության նախարար Ջեյ Ջանսոնը, անվտանգության ուժեղացված միջոցները կապված են նաեւ Կանադայի խորհրդարանում օրերս տեղի ունեցած միջադեպի հետ, որտեղ զինված տղամարդը սպանել էր երկու զինծառայողի։ Մենք սահմանում ենք այդ նախազգուշական միջոցները կառավարական անձնակազմի եւ հաստատությունների, ինչպես նաեւ դրանց այցելուների անվտանգության համար, ասված է Ջանսոնի հայտարարության մեջ։ Իշխանությունները նաեւ կոչ են անում անվտանգության ծառայություններին եւ քաղաքացիներին առավել ուշադիր լինել եւ հաղորդել պետական հաստատությունների մոտակայքում ցանկացած կասկածելի ակտիվության մասին։ Ամերիկացիները գրեթե հավասարապես են բաժանվել Աֆղանստանում ամերիկյան բանակի գործողությունների վերաբերյալ իրենց գնահատականներով, վկայում են BBC-ի անցկացրած սոցհարցման արտտվյալները։ Պատասխանողների կեսից փոքրինչ քիչ հատվածը հայտարարել է, որ հավանություն է տալիս աֆղանական հակամարտությունում ամերիկյան միջամտությանը։ Հարցվածների 2/3-ն ասել է, որ չեն հավատում, թե շնորհիվ նահանգների մասնակցության աֆղանական կառավարությունը կկարողանա պաշտպանել իր քաղաքացիներին։ Ըստ այդմ, ամերիկացիները դրսևորում են Աֆղանստանի հեռանկարի առնչությամբ ավելի մեծ լավատեսություն, քան բրիտանացիները։ Միացյալ թագավորությունում անցկացված համանման սոցհարցման տվյալներով բրիտանացիների միայն 24%-ն է կարծում, որ Աֆղանստան զորքերի ուղարկումը նպաստել է այդ երկրում իրավիճակի բարելավմանը։ Աֆղանստանում ռազմական արշավը սկսվել 13 տարի առաջ, սակայն այժմ միայն ամերիկացիների 28%-ն է համարում, որ դա նահանգներին դարձրել է ավելի անվտանգ երկիր։ Հավայան կղզիներում ժայթքած հրաբխի լավան արդեն հասել է բնակելի տներին, որի արդյունքում ոչնչացել է 1 տուն, իսկ մյուսները վտանգված են։ Մեծ կղզում գտնվող Պահուա գյուղի տասնյակ բնակիչներ տարհանվում են, քանի որ Կիլավելա հրաբխի լավան տարածվում է դեպի բնակելի տները։ Քաղաքացիների պաշտպանության ծառայության տնօրենն հայտնել է, որ բնակիչներին թույլատրվի մութ գործել արգելված գոտի, որպիսի նրանք լուսանկարեն և տեսագրեն իրենց տները ապահովագրական ընկերություններից փոխհատուցում ստանալու նպատակով։ Լավան շապատներ շարնակ հոսում է չբնակեցված տարածքներով, շարժվելով 1 ժամում 16-ից 32 ոտնաչափ միջին արագությամբ։ Կիլաուեան, որն աշխարի ամենաակտիվ հրաբուխներից մեկն է, 1983 թվականից սկսած շարունակ ժայթքում է։ Օբաման շարնակելու է պայքարը Իբոլայի դեմ, դիտենք։ Բուշկուիր Ամբեր Վինսոնը, որը Իբոլայ վարակվել էր Դալասի հիվանդանոցում, երբ հետևում էր հոկտեմբերի սկզբին մահացած լիբերացի Թամաս Դանկանին, դուրս է գրվել հիվանդանոցից։ Նա բուժման կուրս է անցել Ջորջիա նահանգի Ատլանտա քաղաքում Էմերի համասանի բժշկական կենտրոնում։ Այսօր տոն է և ես հայտնում եմ իմ խորը երախտագիտությունը։ Այսօր ես խնդրում եմ, որ մենք մեր ուշադրությունը սևեռենք այն տասնյակ հազարավոր ընտանիքներին, որոնք տարապում են այդ հիվանդությամբ Արևմտյան Աֆրիկայում, դուրս գրվելուց հետո ասել է Բուշկուիրը։ Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման իր հերթին նկատել է, թե հարկավոր է շարունակել աջակցություն ցուցաբերել այն բժիշկներին, որոնք մեկնում են արտերկիր պայքարելու Իբոլայի դեմ։ Մենք չենք ցանկանում մեր առողջապահական համակարգի աշխատակիցներին զրկել այդ վարակի դեմ պայքարելու հնարավորությունից։ Մեր բժշկական բրիգադները ավելի լավ են պատրաստվում, որպիսի կանխեն Իբոլայի առաջացումը այստեղ Միացյալ Նահանգներում, ընդգծել է նախագահ Օբաման։ Մակում Միացյալ Նահանգների մշտական ներկայացուցիչ Սամանթա Փաուերը այցելել է Լիբերիա եւ այլ երկրներ, որտեղ մոլեգնում է Իբոլայի համաճարակը։
կյանքը։ Ես ցանկանում եմ տեղում տեղեկատվություն ստանալ այս երկրներում կատարվող իրադարձություններից, ուստի առանց տատանվելու մեկնել եմ Լիբերիա, ասել է Power-ը։ Նախկինում հայտնի բեյսբոլիստ Հոսե Կանսեկոն գրակել է իր ձեռքին գտնվելով իր սեփական տանը։ 50-ամյա մարզիկը մաքրում էր ատրճանակը, երբ այն հանկարծակի կրակել է։ Ըստ իրավապահների նա կրակել է մատին, որը հազիվ վիրահատել են։ Ներկայումս Կանսեկոն ծանր վիճակում գտնվում է հարավային Նևադայի համասանի բժշկական կենտրոնում։ Կանսեկոն համարվում է բեյսբոլի լիգայի պատմության ամենահայտնի խաղացողներից մեկը։ Խաղացել է Oakland Athletics, Texas Rangers, Boston Red Sox, New York Yankees եւ այլ թիմերում։ Նա իր կարիերան ավարտել է 2001 թվականին։ Նա առաջիններից էր, որը խոստովանել է ստերոիդների օգտագործումը եւ 2005 թվականին այդ մասին գիրք էր հրատարակել։ Սենտա Ֆեի շերիֆի օգնական 29-ամյա Ջերեմի Մարթենը գնդակահարվել է իր ծառայակցի Թայ Չենի կողմից փաբում խմելուց հետո։ Նրանք Նյու Մեքսիկոյին վերադառնում դատապարտյալին Արիզոնա արտահանձնելուց հետո։ Վերջինի Սեֆերդ ուղեկցելուց հետո նրանք ժամանել են Լաս Կրուս քաղաք, որտեղ հանգրվանել են տեղական հյուրանոցում։ Գարեջրատանը խմելուց հետո ոստիկանները վերադարձել են հյուրանոց, որտեղ նրանց միջև վեճ է ծագել։ Չանը հանել է ատրճանակը եւ գնդակը արել ծառայակցին։ Ջերեմի Մարթենը փորձել է փախչել, սակայն չարագործը հասել էր մի քանի կրակոց արձակել, հասրել է մի քանի կրակոց արձակել ծառայակցի թիկունքին։ Երեք երեխաների հայր Մարթենը մահացել է հիվանդանոցում։ Չենը փորձել է հյուրանոցի տանիքով փախուստի դիմել, սակայն ձերբակալվել է։ Սանտաֆեի շերիֆ Ռոբերտ Գարսիան նշել է, թե 34 տարվա ծառայության ընթացքում նման բան երբևէ չէր տեսել, իսկ իր անձնակազմը պարզապես շոկի մեջ է, հետաքննություն է ընթանում։ ՆԱՍԱ-ի հրթիռը պայթել են, դիտենք տեսանյութը։ Enteris հրթիռակիրը ամերիկյան Cygnus տիեզերանավով պայթել է ՆԱՍԱ-ի տիեզերակայանից արձակման ժամանակ։ Տիեզերակայան, որը գտնվում է Վիրջինիայի նահանգի ափի մոտ Wallace կղզում, հրթիռի արձակումը ուղիղ եթերում հեռարձակվում էր ՆԱՍԱ-ի կայքում։ Պայթյունը տեղի ունեցել մեկնարկից հետո տեղական ժամանակով 3:00 ժամը 6:23-ին։ Հրթիռը սոսկ մի փոքր էր կտրվել գետնից։ Պայթյունի հետևանքով ոչ ոք չի տուժել, հայտնել են ՆԱՍԱ-ում։ Գործակալության ներկայացուցիչի խոսքով արձակման պահին մարդկանցից ոչ մեկը, ինչպես որ սահմանված է, մեկնարկային համալիրի մոտ չի եղել։ Միևնույն ժամանակ զգալի վնաս է հասցվել արձակման հարթակին։ Cygnus տիեզերանավը ավերվել է։ Տիեզերական գործակալությունը նաև նշել է, որ աղետի պատճառների հետաքննության համար ստեղծվել է հատուկ հանձնախումբ։ Դրա մեջ կմտնեն ՆԱՍԱ-ի և Orbital Sciences Corporation ընկերության ներկայացուցիչները, որը կառուցել է հրթիռը և տիեզերանավը։ Cygnus-ը պետք է միջազգային տիեզերակայան հասներ ավելի քան 2 տոննա բեռ, այդ թվում պարեն, սարքավորումներ և նյութեր գիտափորձերի համար։ Այս պահին հրթիռի անկման վայրը շրջափակված է։ ՆԱՍԱ-ից հայտնել են, թե միջազգային տիեզերակայանում գտնվող տիեզերագնացները առանց ուտելիքի և ջրի չեն մնա և առաջիկայում նոր տիեզերանավ է մեկնելու միջազգային տիեզերակայան։ Սիրելի հեռուստադիտողներ, դուք ինքներդ էլ կարող եք դառնալ AMG News-ի թղթակից եւ մեզ ուղարկել ձեր նկարահանած արտակարգ պատահարների տեսագրությունները կամ լուսանկարները։ Լավագույնները կցուցադրվեն մեր եթերում։ Կալիֆոռնիայում կին ոստիկանը ծառայությունից տուն վերադառնալիս ճանապարհին $120,000 է գտել։ Նա չի յուրացրել այդ գումարը։ Դեպքը տեղի ունեցել Concord քաղաքում։ Սպան դատարկ փողոցում նկատել է 2 մեծ պայուսակներ անվադողերի հետքերով։ Դրանցում նա հայտնաբերել է $100 թղթադրամներ։ Կնոջ խոսքով այդ միջադեպը իր երեխաներին ազնվություն կսովորեցնի։ Ոստիկանությունն արդեն վերադարձրել է գումարը տիրոջը, սակայն հետաքննություն է անցկացվում պարզելու, թե ինչպես էին պայուսակները հայտնվել փողոցում։ Կինը պարգևատրվել է իր ազնվության համար։ Հյուսիսային Կալիֆոռնիայում իշխանություններն հայտարարել են, թե մահապատիժ են պահանջելու ամուսնական զույգի համար, որոնք մեղադրվում են
ոստիկաններին սպանելու մեջ։ Լուիս և Ջնել Մանրոյներին առաջադրվել է կանխամտածված սպանության բազմակի մեղադրանքներ։ Անցած ուրբաթորը նրանք մեքենա էին առևանգել, մի քանի անգամ փոխրաձգության մեջ մտել ոստիկանների հետ, սպանելով Սակրամենտո քաունթի ոստիկան Դենի Օլիվերին և Փլեյսեր քաունթի շերիֆի օգնական Մայքլ Դեյվիսին։ Ջնել Մանրոյին սկզբում առաջադրվել էր միայն հանցակցության մեղադրանք, սակայն այնուհետև խստացրել են։ Լուիս Մանրոն հարուստ քրեական անցյալ ունի և նախկինում երկու անգամ արտաքսվել է Միացյալ Նահանգներից։ Սակրամենտոյի շրջանային դատախազ Ջեն Սկուլին նշել է, թե դատարանում մահապատիժ է պահանջելու Մանրո զույգի համար։ Լոս Անջելեսում բասկետբոլի մասնավոր ակադեմիայի սեփականատիրոջը ձերբակալել են, երբ մի քանի մարզիկներ բողոք են ներկայացրել, թե վերջինս տեսագրել է իրենց լոգարանում լողանալիս։ Մայքլ Միլլերը կալանավորվել է 11 ամիս տևած հետաքննության արդյունքում։ Իրավապահների փոխանցմամբ տուժող դեռահասները ներկայումս չափահասներ են։ Լոս Անջելեսի դատախազությունը բազմաթիվ դրվագներով մեղադրանք է ներկայացրել Միլլերին, այդ թվում մերկ տղաներին տեսագրելու դրվագով և սեռական բռնության մեկ դրվագով։ Նրան ազատ են արձակել $50,000 գրավի դիմաց։ Հետաքննությունը շարունակվում է։ Դեպքի մասին տեղեկություն ունեցողները կարող են զանգահարել Լոս Անջելեսի ոստիկանական վարչություն, իսկ անանուն զանգերի համար կարող եք հեռաձայնել 800-222-84-77 հեռախոսահամարով։ Նյու Յորքում որդին սպանել է մորը և նետվել գնացքի տակ։ Դիտենք տեսանյութը։ Նյու Յորքում 30-ամյա տղամարդը մետրոյի գնացքի տակ է նետվել մորը սպանելուց հետո։ 60-ամյա կնոջ մարմինը հայտնաբերել են Լոնգ Այլենդի փողոցներից մեկի Ֆարմինգդել բազմաբնակարան շենքի առջև։ Սպանվածի հագին միայն սպիտակեղեն է եղել, իսկ գլուխը հայտնաբերվել է փողոցի մյուս կողմում։ Ոստիկանության փոխանցմամբ զոհը մոտ 60 տարեկան կին է։ Նրա ոտքերը մայթին էին, ուսերը երթևեկելի հատվածում, գլուխը փողոցի ուրիշ կողմում։ Ես կյանքում շատ տհաճ բաներ եմ տեսել, սակայն նման բան երբեք, ասել է ականատեսներից մեկը։ Տղամարդը տաքսու էր սպասում, երբ նկատեց կնոջ մարմինը և իսկույն էլ կարծեց, թե դա հալոինյան կատակ է։ 20 րոպե անց տրանսպորտային ոստիկանությունը հայտնել է մետրոյում կատարվածի մասին։ Մարդասպանը նետվել է Long Island Railroad մետրոյի գնացքի տակ։ Տեղական ռադվամիջոցների փոխանցմամբ նա մոտ 30 տարեկան է։ Մոր և որդու անունները չեն հաղորդվում։ Ոստիկանները դիտարկում են այն վարկածը, որ որդին կյանքի հետ հաշիվները մաքրել է մորը գլխատելուց հետո։ Մետրոյում կատարվածի պատճառով գնացների տեղաշարժի խնդիրներ են առաջացել, ուղևորները տարհանվել են, իսկ մետրոյի գնացների երթուղով ավտոբուսներ են բաց թողնվել։ Այժմ կատարվածի հանգամանքները պարզվում են։ Սիրելի հեռուստադիտողներ, կյանքի այս հորձանուտում, երբ տխուր լուրերը ամեն վայրկյան հետապնդում են բոլորիս, յուրաքանչյուրս էլ ցանկանում ենք 1 րոպե կտրվել առօրյա հոգսերից, հետաքրքիր և ուշագրավ տեղեկություններ և խորհուրդներ ստանալ կյանքի, հոգեբանության, գեղեցկության մասին։ Ձեր ուշադրությանն ենք ներկայացնում բոլորովին նոր ամսագիշ Անայիս անունով, որի առաջին համարը արդեն կարելի է գտնել հայկական նպարատներից, ընդամենը $3.50։ Խորհուրդներ կյանքի, կարիերայի, հոգեբանության մասին, դե իհարկե խոհարարական գաղտնիքներ ձեր օրը գեղեցիկ դարձնելու համար։ Առաջին համարում կարող եք կարդալ նաև արևելյան բժշկության առողջ սննդի, առողջ ապրելակերպի մասին, դե իսկ ամենակարևորը անզուգական Արաքս Մանսուրյանի մասին պատմող հոդվածն է։ Հուսով ենք ըստ արժանավույն կգնահատեք հրաշալի այս ամսագիրը։ Կհանդիպենք գովազդային կարճ ընդմիջումից հետո։ Ապագայի ապահովության համար դուք դժվարությամբ եք գումար վաստակում։ Ձեր ստեղծած կարողությունը պաշտպանեք ամենատարբեր ոտնձգություններից։ Ձեր երեխաներին ձեր ունեցվածքը փոխանցեք ճիշտ ձևակերպված իրավաբանական փաստաթղթերով։ Դիմեք Կասպերյան Լո Գրուպի մասնագետներին, Ինստեյթ և Բիզնես Պլանինգի հարցերը վստահեք վերջին 2 տարում սուպեր լոյեր մրցանակին արժանացած Լուսի Կասպարյանին։ Նա իր անձնակազմի հետ կանի ամեն ինչ, որպեսզի ձեր ստեղծած կարողությունը, գույքը և բիզնեսը լինեն իրավաբանորեն պաշտպանված։ Վստահեք ձեր ապահով ապագայի պլանավորումը Կասպերյան Լո Գրուպին։
Ուշադրություն, սիրելի բարեկամ, եթե ձեր գնած ինքնաշարժը ձեզ կանգնեցնում է որոշակի դժվարությունների առջև, առանց ապաղելու զանգահարեք California Lemon Law Center փաստաբանական գրասենյակ, ուր մեր մասնագետները կհայտնաբերեն ձեր ինքնաշարժի թերությունները և դուք ըստ California օրենքի կվերահատուցվեք։ Մենք վարձատրվում ենք ձեր գործի հաջողավարտի դեպքում։ Մինչ այժմ մեզ դիմաց հաջողությունների 99%-ը դրական լուծում են ստացել ընդամենը 35 օրվա ընթացքում։ Անվճար խորհրդակցության համար զանգահարեք 818-547-5777 հեռախոսահամարով։ Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները։ Ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև ետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվածի հետևանքների կանխարգելում, խնամք շաքարախտի և այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը, բժշկի և հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի, ունենք մարմնամարզության և խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգևոր սնունդ։ Հավելյալ տեղեկությունների համար զանգահարել 818-985-5990 հեռախոսահամարով։ Բարձրաճաշակ լավագույն հագուստ տղամարդկանց համար։ Կոստյումներ, սմոքինգներ, պիջակներ, կոշիկներ, լավագույն հանրահայտ ապրանքանիշների կոստյումներ միայն մեզ մոտ։ European Suits։ Մեր փորձառու դերձակները կհարմարեցնեն ձեր չափսերը։ 609 West Glenox Boulevard, Glendale։ Հեռախոս 818-599-53։ Dream Cars Autocentron առաջարկում է նոր և օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Չորսաուր Սաուտ Սենտրալ Ավենյու, Գլենդել, Կալիֆորնիա, Սենտրալ և Էլք փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063, Dream Cars, երազանքի ավտոմեքենաներ։ Հայաստանում Գերմանիայի դեսպան Ռայներ Մորելն անդրադարձել է Թուրքիայի կողմից հայոց ցեղասպանության ճանաչման խնդրին, նշելով, որ ինքը հույս ունի, որ Թուրքիան կմտածի այդ մասին։ Հարցին, թե արդյոք անհանգստացնող չէ Թուրքիայի քաղաքականությունը հայոց ցեղասպանության ճանաչման հարցում, դեսպանը պատասխանել է. «Մենք հույս ունենք, որ Թուրքիան մոտակա տարիներին կմտածի այդ հարցի մասին»։ Դիվանագետի խոսքով փոքր միջոցառումների կողքին իրենք ուզում են առաջին հերթին հարգել առաջին աշխարհամարտի զոհերի հիշատակը, բայց այդ միջոցառումների միջոցով մենք ուզում ենք նաև նայել ապագային և ցույց տալ, որ հին թշնամությունը հաղթահարելու հնարավորություն կա», նշել է Մորելը։ Նա հավելել է, որ առաջին աշխարհամարտը Եվրոպայում ավարտվել է, բայց դա ևս մեծ ջանքեր է պահանջել, ուժեղ դիմադրություն է եղել։ Իհարկե, պետք է ներողություն խնդրել, հաշտեցման ուղիներ գտնել։ Պետք է նկատել, որ թուրք հասարակության մեջ որոշակի առաջընթաց կա, այսինքն կարելի է ասել, որ առաջընթացի հույս կա», ընդգծել է նա։ Լեռնային Ղարաբաղի ընդհանուր իրավասության առաջին Նացիանի դատարանում շարունակվում է ադրբեջանական դիվերսիոն հետախուզական խմբի անդամներ Շահբաս Գուլիևի և Դիլհամ Ասկերովի գործը։ Այսօր կայացած նիստին Ասկերովն հայտարարել է, որ չի իմացել, որ ապօրինաբար է հատում սահմանը և միայն հիմա է գիտակցում իր սխալը։ Նրա խոսքով Լեռնային Ղարաբաղի տարածք այցելելով նա վատ նպատակներ չի ունեցել, այլ միայն այցելել է մոր գերեզմանը։ Հարցին, որ տեղանքին քաջատեղյակ լինելով նրանք ինչու են քարավաճառ տանող ճանապարից իրենց հետ վերցրել անչափահաս Սմբատ Սականյանին, Ասկերովը հայտարարեց, որ ճանապարին ծանոթ է միայն անտառների և լեռների միջով։ Ընդ որում Ասկերովը ժխտում է Սմբատ Սականյանի սպանությանը իր մասնակցությունը, մեղքը բարդելով ոչնչացված անդամ Հասան Հասանովի վրա։ Այսօր կեսօրին ահազանգ է ստացվել, որ Երևանի պետական համասանի մարզադահլիճում հանկարծամահ է եղել Երևանի պետական համասանի կիրառական մաթեմատիկայի ֆակուլտետի երկրորդ կուրսի ուսանող
Օշականի 19-ամյա բնակիչ Լևոն Հայրապետյանը։ Լևոն Հայրապետյանի հանկարծամահության վերաբերյալ նախապատրաստված նյութերով պարզվել է, որ Լևոնը այսօր համալսարանում ֆիզկուլտուրայի դասաժամին վատ է զգացել, ինչի կապակցությամբ հրավիրված շտաբօգնության անձնակազմը արձանագրել է նրա մահը։ Նյութերի նախապատրաստման ընթացքում բացատրություններ են տվել Լևոն Հայրապետյանի ծնողները, վերջիններս մասնավորապես նշել են, որ իրենց որդին Լևոն Հայրապետյանը բնածին սրտի առատ է ունեցել և ավելի քան 10 տարի հաշվառված է եղել Երևան քաղաքի Նորք Մարաշ սրտաբանական հիվանդանոցում, նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն, նյութերի նախապատրաստումը շարունակվում է։ Կրդերը օգնության են շտապում հայրենակիցներին։ Դիտենք։ Հյուսիսային Իրաքի Քուրդիստանի ինքնավար հատվածի զինված ուժերի Փեշմերգայի 150 հոգանոց ջոկատը Թուրքիայի տարածքով մտել է Կոբանի, կռվելու Իսլամական պետությունը հաբեկչական խմբավորման զինյալների դեմ։ Քրդական Փեշմերգայի 150 հոգանոց հատուկ նշանակության ջոկատը Թուրքիայի հասել օթային ճանապարհով, իջնելով Ուրֆայի օթանավակայան, որտեղից ցամաքային ճանապարհով հատել են Սիրիայի սահմանը և մտել Կոբանի։ Միևնույն ժամանակ Իրաքի ցամաքային ճանապարհով Թուրքիան մտել Փեշմերգայի ծանր զինտեխնիկական հակաօթային պաշտպանության զինատեսակներով և շտաբօգնության մեքենաներով և շարժվում են դեպի Կոբանի։ Նշենք, որ իսլամիստները սեպտեմբերի 16-ից լայնածավալ հարձակում են ձեռնարկել Սիրիայի քրդաբնակ Կոբանիի դեմ։ Այդ ընթացքում Կոբանիից Թուրքիա է անցել մոտ 200,000 փախստական, որից հետո Թուրքիան փակել է Կոբանիի հետ սահմանը։ Արևմուտքի ճնշման տակ Թուրքիան ստիպված է եղել թույլ տալ Իրաքի Քուրդիստանի ինքնավար հատվածի զինված ուժերի զորաջոկատներին մեկնել Կոբանի Թուրքիայի տարածքով, քանի որ ցամաքային այլ ճանապարհ Կոբանի հասնելու համար չկա։ Ուկրաինայի վարչապետ Արսենի Յացենյուկը հրաժարվել է նախագահ Պետրո Պարաշենկոյի կոալիցիոն համաձայնագրից և հայտարարել, թե իր գլխավորած ժողճակատը որպես արտահերթ խորհրդարանական ընտրությունների հաղթող պատրաստել է կոալիցիոն համաձայնագրի սեփական տեքստը։ Յացենյուկն այդնել է, որ իրենց պատրաստած համաձայնագրում ընդգրկված է 36 օրինագիծ, որոնք պետք է ընդունել մինչև տարեվերջ և Եվրամիության հետ Ուկրաինայի ասոցացման համաձայնագրի իրականացման ուղղությամբ կառավարության գործողությունների ծրագիրը։ Ուկրաինայի Գերագույն Ռադայի արտահերթ ընտրություններում քվեարկության արդյունքներով Յացենյուկի ժողճակատը ստացել է ձայների 22.16%, Պարաշենկոյի դաշինքը 21.85% և ակնկալվում էր, որ ամենաշատ ձայները հավաքած այդ երկու ուժերը կոալիցիա կկազմեն։ Այդուհանդերձ Յացենյուկը անհրաժեշտ է համարել կոալիցիայի ձևավորման բանակցություններին մասնակցելու հրավիրել նաև նոր խորհրդարանում մանդատներ ստացած մյուս ուժերին։ Հարավկորեացի մի պատգամավորի օգնականն հայտարարել է, որ Հյուսիսային Կորեայի առաջնորդ Կիմ Չեն Ընը վերջերս մահապատժի է ենթարկել 10 հոգու, ովքեր մեղադրվել են պետական միջոցների հափշտակության և հարավկորեական սերիալներ նայելու մեջ։ Այս մասին հաղորդում է Bloomberg գործակալությունը։ Սեուլում մամուլի ասուլիսի ժամանակ բարձրաստիճան պաշտոնյայի ներկայացուցիչն ասել է, որ այս քայլով երիտասարդ Կիմ Չեն Ընը շարունակում է ամրապնդել իր դիրքերը պետության մեջ կիրառելով դաժան մեթոդներ։ Ենթադրվում է, որ այս կերպ Կիմ Չեն Ընը ազատվում է իր քերու մնացած մերձավորներից։ Հիշեցնենք, որ դեկտեմբեր-հունվար ամիսներին հայտնի էր դարձել նրա քերու Չան Սոնթեքի մահապատժի մասին։ Մեքսիկայում ուսանողների գերեզման են գտել։ Դիտենք։ Անցյալ ամիս ոստիկանության հետ բախվելուց հետո անհետացած 43 ուսանողներին փնտրող իրավապահները քննություն են իրականացնում զանգվածային գերեզմանի վերաբերյալ, որը հայտնաբերվել է Կոկուլա քաղաքում, այն վայրից 17 կիլոմետր հեռավորության վրա, որտեղ ուսանողներին տեսել են վերջին անգամ։ Մեքսիկայի գլխավոր դատախազն հայտնել է, որ այդ վայրը հայտնաբերվել է հանցախմբի կալանավորված երկու անդամի ցուցմունքների հիման վրա։ Նա ասել է նաև, որ ոստիկանության կալանավորված սպաները խոստովանել են, որ Գուերերո նահանգում ուսանողներին հանձնել են թմրանյութերի ապօրինի արգու վաճառքով զբաղվող հանցախմբին։ Ուսանողների անհետացման գործով ձերբակալվել է 56 մարդ,
այդ թվում ոստիկաններ, տեղի պաշտոնյաներ եւ հանցախմբի անդամներ։ Դեպքից հետո Գերերո նահանգի նահանգապետը հրաժարական է տվել, իսկ Իգուալա քաղաքի քաղաքապետը նրակինը եւ ոստիկանապետը, որոնց ձերբակալելու որոշումը ընդունվել, թաքնվում են իրավապահներից։ Համաշխարհային բանկը 12-րդ անգամ է ներկայացրել Doing Business վարկանիշը, որը երկրները դասակարգում է ըստ բիզնեսի համար ստեղծված նպաստավոր պայմանների։ 189 երկրների շարքում Հայաստանը ցուցակում 45-րդն է։ 2014 թվականի վարկանիշում Հայաստանը զբաղեցնում էր 37-րդ տեղը։ Առաջատար դիրքը պահպանել է Սինգապուրը։ Երկրորդ տեղը բարձրացել Նոր Զելանդիան, իսկ Հոնգ Կոնգը նահանջել է 1 հորիզոնականով։ 4-րդ տեղում Դանիան է, որին հաջորդում են Հարավային Կորեան, Նորվեգիան, Միացյալ Նահանգները, Մեծ Բրիտանիան, Ֆինլանդիան, Ավստրալիան։ Հայաստանի հարևաններից Վրաստանը 15-րդն է, Թուրքիան 55-րդը, Ադրբեջանը 80-րդը։ Մաքսային միության երկրներից Բելարուսը 57-րդն է, Ռուսաստանը 62-րդը, Ղազախստանը 77-րդը։ Վարկանիշային աղյուսակը եզրափակում են Չադը, Հարավային Սուդանը, Կենտրոնաֆրիկյան Հանրապետությունը, Լիբիան եւ Էրիտրեան։ Ֆինանսական երրորդ երամսյակի արդյունքներով Twitter սոցիալական ցանցի զուտ վնասի չափն աճել ավելի քան 2.5 անգամ, կազմելով 175.46 միլիոն դոլար, մեկ տարի առաջ եղած 64.4 միլիոն դոլարի համեմատ։ Երամսյակային եկամուտների ծավալը գրեթե կրկնապատկվել է եւ կազմել 361.26 միլիոն դոլար, ինչը ավելին է, քան ընկերության կանխատեսումները։ Գովազներից ստացած եկամուտները կազմել են 320 միլիոն դոլար, ընդ որում դրանցից 85%-ը բաժին է ընկել շարժական գովազդին։ Ակտիվ օգտատերերի ամսական լսարանը արձանագրել է 23% աճ, 284 միլիոն մարդ։ Twitter-ի կանխատեսումներով 2014-ի վերջին երամսյակում եկամուտների ծավալը կտատանվի 440-ից 450 միլիոն դոլարի միջակայքում, իսկ տարվա կտրվածքով դրանք կկազմեն 1.365-ից 1.375 միլիարդ դոլար։ Դաշնային պահոստային համակարգը ավարտում է քանակական մեղմացման ծրագիրը։ Միացյալ Նահանգների դաշնային պահոստային համակարգը հրաժեշտ է տալիս հակաճգնաժամային ռազմավարությանը։ Այսօր երեկոյան ավարտվելու է ամերիկյան կենտրոնական բանկի բաժնեթղթերի հանձնախմբի երկօրյա նիստը, որի արդյունքում էլ վերջնականապես կավարտվի տնտեսության քանակական մեղմացման քաղաքականությունը։ 2 տարի շարունակ դաշնային պահոստային համակարգը գնում է Միացյալ Նահանգների գանձապետարանի պարտամուրհակներ եւ հիփոթեկային ակտիվներ աշխարհի խոշորագույն տնտեսությանն անհրաժեշտ լիկվիդայնությամբ ապահովելու համար։ Քաղաքականության ակտիվ փուլում յետգնումը հասել է ամսական 85 միլիարդ դոլարի, բայց անցած տարվա սեպտեմբերից համակարգի ղեկավար Բեն Բերնանկին, որը պատրաստվում էր իր պաշտոնը փոխանցել Ջանետ Յելենին, հայտարարել էր, թե տնտեսությունը եւ աշխատաշուկան բավարար չափով ամրապնդվել են եւ հավելյալ էժան գումարների կարիք չեն զգում։ Ծրագիրը սկսել էին կրճատել եւ այս տարվա հոկտեմբերին դաշնային պահոստայինը ետ էր գնում միայն 15 միլիարդ դոլարի պարտամուրակներ եւ արժեթղթեր։ Իսկ այժմ ձեզ ներկայացնենք տպագիր մամուլի առավել ուշագրավ հրապարակումները։ Los Angeles Times-ը գրում է, թե անտառների պահպանության վարչությունը արգելք է սահմանել արջերի հետ սելֆի անելու համար։ Սահմանափակումները մտցվել են Կալիֆոռնիայի Թահո լճի մոտ գիշաչի հետ սելֆի անելու ցանկացողների թվի աճի պատճառով։ Արգելոցի ներկայացուցիչը նշել է, որ հատկապես մեծ պահանջարկ ունեն սև արջերի հետ սելֆիները։ Մի անգամ տեսել եմ, թե ինչպես միանգամից 30 մարդ փորձում էր նկարահանվել արջի հետ։ Դա ինձ մտահոգել է, պատմել է այցելուներից մեկը։ Արգելոցի աշխատակիցները թեև դժբախտ դեպքեր չեն արձանագրել, այդուհանդերձ կարծում են, որ նման կերպ սելֆի անելը վտանգավոր է։ The USA Today-ի փոխանցումը, յուրաքանչյուր 5-րդ մեծահասակ ամերիկացի ամեն օր տարապում է տարբեր ցավերից, այդ թվում նաև քրոնիկական։ Մեծահասակ ամերիկացիների զգալի մասը մշտապես ցավեր ունի եւ դա ազդում է նրանց կյանքի վրա։
Արդյունավետ ցավազրկողները բնակչության այդ հատվածին անհասանելի են, ասում է ուսումնասիրության հեղինակներից մեկը պրոֆեսոր Ջեյ Քենեդին։ Գիտնականները նման եզրահանգման եկել են ավելի քան 35,000 տնային տնտեսուհիների շրջանում անցկացված հարցման արդյունքում։ 3 ամիս շարունակ ամեն օր ցավեր ունեցածների գրեթե կեսը տարապում են քրոնիկական ցավերից, որոնք տարբեր հիվանդությունների հետևանքներ են, այդ թվում արտրիտի և անոթների հիվանդությունների։ Ամենից հաճախ մշտական ցավերի մասին հայտնում են տարեցները, հատկապես 60-ից 69 տարեկան հասակում։ Կանայք տղամարդկանցից ավելի հաճախ են բողոքում, իսկ աֆրոամերիկացիները սպիտակամորտներից հազվադեպ։ Մեր ժամանակը սպառվեց, մենք ձեզ հետ կլինենք վաղը մեր սովորական ժամանակ։